Չստոր ագրես, պատերազմ կսկսվի։ Մի գնացույցի, պատերազմ կսկսվի։ Կորուսներից մի խոսիր, պատերազմ կսկսվի։ Հարցեր մի տուր, պատերազմ կսկսվի։ Մի բողոքիր, պատերազմ կսկսվի։ Պատերազմ կսկսվի։ Այս երկու բառով Հայաստանի իշխանությունը ուզում է փակել շատ ասելիք ունեցողների բերանը։ Դա գործիք էր, որ նրանք օգտագործեցին 21 թվականի արտահերտ ընտրությունների ժամանակ, փորձանելով պատերազմը վախեցնել հանրությանը և դրանով ինչ-որ մի ձայների քանակ ապահովել իրենց համար, սակայն անցած ժամանակահատվածը նաև ցույց տվեց, թե որքանով սին է իրենց կողմից հորդորջած խաղաղության օրակարգը։ Խաղաղության փնտրտուքների ամենաակտիվ փուլում նորից է գործի դրվում վախը պատերազմից գործիքը։ Բանակցային թափ հավաքած գործընթացներին զուգահեռ մեր երկրում շարժումներ, նախաձեռնություններ են ստեղծվում, որոնք հստակեցնում են հայ ժողովրդի կարմիր գծերը։ Այդ ֆոնին իշխանությունը հստակեցնում է իր կարմիր գիծը։ Իրենց վարած քաղաքականության դեմ բողոքի ձայն չպետք է հնչի, որովհետև եթե հնչի, կարող է պատերազմ սկսվել։ Այս նախագիծը դա պատերազմի հրձիկ է։ ՀԱՔՎ նախաձեռնությունն է Պապոյանը համարում պատերազմի հրձիկ, դրա համակարգող Ավետիք Չալաբյանը համոզված է, իշխանականների այս հայտարարությունները հնարավոր նոր պատերազմը ժողովրդի վզին փաթաթելու համար են։ Հիմա ուզում եք ՀԱՔՎ-ի միջոցով գցեք ժողովրդի գրպանացեք, որ դե գիտեք ինչ մենք ուզում ենք անխիկ պատերազմը, հիմա ժողովրդը իր գլխին պատերազմ բերեց, որովհետև ենթադրում են, որ Ալիևի հետ այդպիսի պայմանավորվածություն ունեն, և ի միջառույթս մի զարմացեք, որ ՀԱՔՎ-ի սկզբից առաջ արդեն ընդեղ սկսել էին հոխորտալ, որ պետք է Արցախում հատուկ գործողություն իրականացնեն, հիմա մտածում են շատ լավ առիթ է, մենք արդեն պատրաստել ենք այս ամենը, եկեք մի հատ ՀԱՔՎ-ի ու ժողովրդի գրպանակցենք։ Չալաբյանը համոզված է, պատերազմով վախեցնելով Փաշինյանի թիմն ուզում է երկարաձգել իր իշխանությունը, և ոչ թե անհանգստանում է, որ այս կամ այն նախաձեռնությունը կարող է կանգնեցնել բանակցային պրոցեսը։ Մենք այսօր ուղերձ ենք ուղղում Ալիևին, իր տիրոջը, որ Անկարայում է նստած, իր մյուս տերերին, որ նստած են այլ քաղաքներում, և իր կամակատարներին, որ նստած են Երևանում։ Մենք այս գործընթացը սկսել ենք, որ թույլ չտանք ձեզ պատերազմով մեր վրա։ Դուք չեք կարողանալու մեր վրա պատերազմով գալ, որովհետև դուք հասկանալու եք, որ այդ պատերազմը հաղթելու շանս այլևս չունեք։ Ձեր դեմ էլ մեր Փաշինյանը չի մնալու, ձեր դեմ լինելու է միավորված արդեն հայ ժողովուրդը, որը թույլ չի տալու ձեզ պատերազմով որևէ արդյունքի հասնել։ Այսօր ժողովրդին անկարողության զգացում են ներարկում պետական ամենաբարձր մակարդակով, նկատում է Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սյունիկ Աղաջանյանը։ Սա կեղծ թեզ է, և մեր անցած 28 տարվա պատմությունը մինչև 18 թվականը հստակ ցույց է տվել, որ անկախ ցանկացած գերտերության ցանկությունից, եթե դու հետամուտ ես քո իսկ պետության շահերին, դու շատ լավ կարողանում ես ապահովել քո պետության և երկու հանրապետությունների այս պարագայում անվտանգությունը և անկախ գործելու հնարավորությունը։ Դա մեծ բլեֆը, մեծ խաբեություն, որը արդեն հանրության շատ ավելի փոքր շրջանակներն են ուտում որպես քարոշչական կերակուր։ Մայր Հայաստան շարժման համակարգողը բլեֆ է անվանում այն թեզը, թե Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու դեմ ուղված նախաձեռնությունները կարող են կանգնեցնել բանակցային օրակարգը ու նոր պատերազմ բերել։ Իրականությունն այն է, որ բանակցային օրակարգը փակվում է և Հայաստանի շահերը չեն պաշտպանվում այն պահից սկսած, երբ որ հայտարարվում է, որ Արցախը ճանաչվում է Ադրբեջանի մաս։ Հայաստանի իշխանությունը, ճանաչելով Արցախը Ադրբեջանի մաս, հնարավորություն է տվել Ադրբեջանին հավակնել Երևանը։ Իշխանությունների տրամաբանությամբ, եթե Ալիևը ուղիղ պահանջի նաև Երևանը, այն նույնպես պետք է սկուտեղի վրա մատուցել, միայն թե պատերազմ չլինի, նկատում է Թևանյանը։ Հաստատ այս իշխանությունների տրամաբանությամբ ստացվում է, որ մենք կարող ենք Երևանն էլ ճանաչել ադրբեջանական, որպեսզի պատերազմ չլինի։ Այն մեր հայտի չարի վերջի բանով, այս ձագին էլ տանք, մենակ աղվեսը մեր ծառը չկտրի։ Հիմա երբ որ մարդիկ հանգարց ասում են, բայց ուր է այդ աղվեսին կացին, վերջա պետք տալ այդ ձագերին հասնելու պրոցեսը, ձագ չմնաց։ Բայց ձագերին տալով նոր ձագերի պահանջից չես խուսափի, պետք է մեկ միասնական ճակատով մերժել հանձնել ձագերին։ Պատահական չէ, որ մինչև այսօր այդ տխրահռչակ խաղաղության պայմանագիրը չի ստորագրվել, որտեվ ժողովրդի համաձայնությունը չկա դրան, և նրանք հսկայական գումարներ են ծախսում տարբեր ֆեյքային ֆաբրիկաների, տարբեր տեխնոլոգիաների միջոցով, որպեսզի ժողովրդի մեջ արմատացնեն այդ անզորության, անկարողության զգացողությունը, ինչը կբերի լուր համաձայնության։ Եվ վերջի վերջո Հայաստանի վարչապետն է ասել՝ պատերազմով մեզ մի վախեցրեք։ Մեզ մի վախեցրեք պատերազմով, որտեղ մենք պատերազմից վախեցող չենք։ Լիլիթ Սարգսյան, Տարոն Կոխլիկյան, Առաքել Օհանյան և Աշոտ Մնոյան, Հայլուր։